Հայտիսյանների ընտանիքի ողբերգությունից ուղիղ 1 տարի անց Հայաստանը ցավով է հիշում կատարվածը Գյումրիում տեղի ունեցել հիշատակի արարողություններ։ Վանաձորի բժշկական կենտրոնում 3-վա համեմատ վիճակը չի փոխվել, սուր շնչառական հիվանդություններով հոսպիտալացված հիվանդների թիվը մեծ է։ Բժիշկները հորդորում են զգոն լինել, իսկ առողջապահության նախարարությունն արգելել է 2 դեղի շրջանառություն։ Պատասխանատուները կամ հեռուստացույց չեն դիտում, կամ անտարբեր են մարդկային կյանքերի նկատմամբ։ Սուխումի 4-ում ոչինչ չի փոխվել։ Պատկան բոլոր կառույցները գերեզմանի պես լուր են եւ հաշվեհամարներ, որոնց հնարավոր է փոխանցել գումար Տիգրան Գևորքյանին օգնելու համար։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Ավետիսյանների ընտանիքի ողբերգությունից ուղիղ 1 տարի անց Հայաստանը ցավով է հիշում կատարվածը Գյումրիում տեղի ունեցել հիշատակի արարողություններ, պատմում են Շիրակի մարզային ցայք հեռուստաընկերության մեր գործընկերները։ 7 հոգանոց ընտանիքի սպանությունից ուղիղ 1 տարի անց միասնական 188-ը կրկին մարդաշատ էր։ Ավետիսյանների հարազատները բացեցին կողպած դուռը, գրեթե ամեն բան դեպքի օրներ հիշեցնում։ Ներսում ոչինչ չէր փոխվել, անգամ տոնածառն ու խաղալիքներն են նախորդ տարվանից մնացել։ Պետք է չհավաքենք ու պետք է ստիպենք, որ չհավաքեն, հարի մենք մեր ուզածին չհասնենք։ Սպանված ընտանիքի ազգականների վերքը չի սպանում։ Ուղիղ 1 տարի անց էլ բազմաթիվ հարցեր շարունակում են անպատասխան մնալ։ Եթե հայկական դատարանը հայ դատավորն է նստած, ռուս զինվորն չի կայնած փոքր, ինչի՞ կասկե, ինչի՞ս կվախենան։ Ես այդ սատանայական բաներին ճիշտ նստած չեմ ավադատ, մեր փաստաբաններն ասին, բայց ես չգիտեմ, դիգել արդեն ինչ տեսակ։ Հնարավոր է, եթե ինքը սադիստություն ունենա մեջը, որտեվ դիք մարդն որ խելացի դատողություն ունենա, իհարկե նորմալ մտածելակերպով մարդը չէ կարա իսկան ամեն էներ։ Իշխոր ես հայատավոր ժողովուրդը կվախենան, որ ասեն լսել ենք 30 հոգի են լցվել, այդպես էլ գյուղացի ժողովրդի իշքը, մենք տերեր ենք, մենք կվախենանք, պա իշքը որ կվախենանք, բայց չենք վախենա, թեկուզ մենք էլ իրանց հետ մերնենք, բայց մենք մերը կենենք։ Ավետիսյանների իրավահաջորդները նշում են, բոյկոտելու են հունվարի 18-ին կայանալիք դատական նիստը, հայտարարում, որ մինչ այդ բողոքի ակցիաներ են կազմակերպելու։ Դատական նիստն ըստ նրանց Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում պետք է անցկացվի։ Գլխավոր դատախազ եւ գլխավոր դատավոր։ Պահանջում են կողմ։ Այո, ու մեջ դատարանում լինի Հանրապետ Հայաստանի։ Ոչ ռազմաբազայում չէ։ Սովորական գործեր ինչի համար չկար, առանց դատախազի պես դատը կեղներ։ Իրանից շատ մեզ բաներ գասես, քանի անգամ մեր ժումներ ստացանք, մտածեցինք, որ ոչինչ, ոչինչ, գուցե մի պարզաբանում կեն, բայց կտեսնենք, որ լրիվ անդերության է մատնված այս գործը։ Откуда знаешь, что это русский солдат был там? Я не знаю. Ну. Вы тоже думаете, что может быть много? Конечно, много было. И армяне тоже было, и русские тоже было. Конечно. А почему вы так думаете? Один человек может 7 человек убивать? Один он не мог справиться с двумя здоровыми мужчинами. Он зашел сестру стрелять. А брат что сделал? Зайца что сделал? Зайца что сделал? Невестка что сделал? Спали что ли? Нет, конечно. Второй устрелял, третий стрелял. А четвертый надо что-нибудь по башку отдали его? Отдали. Значит, он один не был. Вы недовольны, получается, ходом следствия, потому что армянцы... Мы вообще ничего не довольны. Тоже этим занимаемся. Мы ничего не довольны. Армер, горегин сэс, сургерици арунков, егэсэ аркаючунков. Архор, евартвах, евагуй сэрпах, ажмемеш, евавелян, аведерец амэн. Շիրակ գերեզմանատան իրենց վերջին հանգրվանը գտած ավետիսյանների շիրիմների մոտ, ընկարգեցին բազմաթիվ գյումրեցիներ, ներկային նաև տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարը, ազգային ժողովի պատգամավորներ, Շիրակի մարզպետն ու Գյումրու քաղաքապետը։ Ոնց կարող է մարդը, ասենք, գրագել հարևանը չլսել, չէ՞, այս վերսիաները։ Երկրորդը, ասենք, ոնց կարող է մի մարդը, ասենք, ոնց որ գրագի և բոլորը իրենց անգողնում մնան։ Չես հարցեր են, որոնք այսօրվա դրությամբ պարզել դատական պրոցեսի ժամանակ պետք է անպայման պարզաբանվի։ Արդ, այս ննջեցելոց հոգիները քո լույսի և հանգստի մեջ ընդունի, նրանց սուրբերիդ և արդարներիդ կարգին դասելով, Աբրահամի գրվում հանգչեցնու նրանց լույս ակաց մյուս ընդրիարներիդ հետ միասին, իսկ մեզ արժանի արատեր, որ լույսի թագավորության մեջ բնակվող ընդրիալների վիճակին մասնակից դառնանք, որպեսզի նրանց հետ միշտ գոհությամբ փառավորենք քեզ, հոր և սուրբ հոգու հետ,
Այժմ եւ միշտ եւ Ավիդյանս Ավիդենից ամեն։ Սովենք եւ համոզված, որ անպայման հանցագործ իր արժանի պատիժը կստանա։ Դատա վճիրը կլինի եւ մենք բոլորս կտեսնենք, որ այդ ամենը արդար է լինելու։ Երեկոյան Սուրբ Յոթվեր եկեղեցում կատարվեց հոգի հանգստի կարգ, այնուհետ եղավ մոմավառություն։ Նազել Եզբակյան, Արթուր Մարկարյան, Ցայք հեռուստաընկերությունից Ֆորտունայի համար։ Շնորհակալ ենք թողարկումը Վանաձորի բժշկական կենտրոնում երեկվա համեմատ վիճակը չի փոխվել։ Սուրշնչարական հիվանդություններով հոսպիտալացված հիվանդների թիվը մեծ է։ Բժիշկները հորդորում են զգոն լինել, իսկ առողջապահության նախարարությունն արգելել է 2 դեղի շրջանառություն։ Վաչե Մատինյանն է շարունակում։ Վանաձորի բժշկական կենտրոնում սուրշնչարական հիվանդություններով վարակված հիվանդների թիվը երեկվա համեմատ մնացել է նույնը։ Ներկապահին մանկական բաժանմունքում հոսպիտալացված է 37 երեխա, որոնցից 16-ը սուրշնչարական հիվանդություններով, իսկ 17-ը թոքաբորբով։ Վանաձորի բժշկական կենտրոնում 3 թոքաբորբով հոսպիտալացված են եղել 14 երեխա և 5 մեծահասակ, ինչպես նաև շնչառական հիվանդություններով հիվանդներ, որոնցից 5-ը հղիկանայք են։ Ներկայումս քաղաքում H1N1 տիպի վիրուսակիր մարդ չի հայտնաբերվել։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկական սոմատիկ բաժանմունքում ներկայումս հոսպիտալացված են 37 երեխա, նրանց վիճակը գնահատվում է մոտ ծանրին։ Բժիշկները եւս մեկ անգամ հորդորում են հիվանդություններից խուսափելու համար հակնվել եղանակին համապատասխան, կարգավորել ջեռուսման հարցը, իսկ օրգանիզմ իմունիտետը բարձրացնելու համար օգտագործել վիտամիններով հարուստ սննդամթերք։ Հիվանդանալու դեպքում էլ անպայման դիմել բժշկի հետագա բարդություններից խուսափելու համար։ Կանխարգելիչ աշխատանքներ տարվում են, մեծ աշխատանք կատարվում նաև պոլիկլինիկաներում, բացի դրանից բոլոր բաժանմունքներում բոլորը տեղյակ են, հիվանդները ընդունվելուց կազմակերպվում է նաև հիվանդների ամբուլանտոր խորհրդատվություն, ընդունելություն իրականացնում է հիվանդների զննում, հատկապես մեծ աշխատանք են տանում մանկաբույժները, որոնք աշխատում են երեխաների հետ և ծնողների հետ, և այս պահի դրությամբ իրավիճակը բավականին վերահսկելի է Վանաձորի բժշկական կենտրոնում։ Ունենում ենք թեթև ընթացքով թոքաբորբեր, որոնք համապատասխան հակաբորբոքիչ բուժումը տանն է պլանավորվում իրենց սիմպտոմատիկ խորխաբեր, հակաալերգիկ բրոնխոլայնիչ դեղամիջոցներով, ջերմիջեցնողներով, այսինքն հիվանդանոց ընդունվում են այն հիվանդները, ովքեր խիստ կարիք ունեն ինֆուզիոն թերապիաների, ներերակային կաթիլային միջամտությունների, այն երեխաները, որոնք հիվանդության ծանրության առումով հրաժարվում են ուտելուց, խմելուց, տենդերը չի ենթարկվում տնային բուժումներին, արդեն ստիպված ենք լինում հոսպիտալացնել։ Հետևողականությունը բնականաբար բոլորս հիվանդներն էլ իրենք իրենց ինտենսիվ կապը պահում են թե մեզ հետ, թե պոլիկլինիկական ծավալների հետ, կարծում եմ հետևանքներ չունենք տանը բուժվող հիվանդների առումով, այդպես մեծ բան լինում է դեպքեր, երբ տնային խորհրդատվությունը բավարար ելքի չի բերում և ստիպված ենք լինում հոսպիտալացնել, բայց վատ դեպքեր և այսպես անցանկալի ելքերով հիվանդներ չենք ունեցել։ Կատարվել է օբյեկտիվ զննումներ հիվանդների, նայել ենք նշանակումները, կատարված բուժումները, բուժման արդյունավետությունը և իհարկե բոլոր հիվանդների մոտ դրական դինամիկա կա ընդունված օրվանից, եղել են և մի քանի օրվա հիվանդներ և նոր ընդունված հիվանդներ, բոլորի մոտ դիտվում է դրական դինամիկա, բուժման ֆոնից հետո հիվանդները որևէ գանգատներ, որևէ բարդություններ չի դիտվել։ Եվս մեկ առողջապահական լուր, Հայաստանի առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն փակբաժնի տիրական ընկերության վելուցական լաբորատորիայում քիմ տեղգիտահետազոտական ինստիտուտի փակբաժնի տիրական ընկերության արտադրության ֆուրացիլին ակնակաթիլներ մեկը հարաբերացին 1000-ի 15 մլլիտր ապակե սրվակ և ականջի կաթիլներ ապակե սրվակ 15 մլլիտր, դեղերի լաբորատոր փորձաքննության ժամանակ պարզվել է, որ վերջիններս գնա
իրականացված չեն եւ չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետությունում ընդունված որակի ցուցանիշներին։ Մասնավորապես ֆուրացիլին ագնակաթիլները մեկը հարաբերացին քազարի ըստ տեղագրքի պահանջների պետք է լինեն պարտադիր մանրեազերծ, իսկ դրանք մանրեազերծ չեն եղել, ինչը կարող է հանգեցնել տեսողական օրգանների մի շարք ախտահարումների։ Ելնելով դրանից Հայաստանի առողջապահության նախարարի 2015 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ 3116 ահրամանով դադարեցվել է Քիմտեղ գիտահետազոտական ինստիտուտի փակ բաժնետիրական ընկերության արտադրությամբ ֆուրացիլին ակնակաթիլներ մեկը հարաբերացին քազարի 15 մլլիտր ապակեսրվակ եւ ականջի կաթիլներ ապակեսրվակ 15 մլլիտր տեղերի շրջանառությունը։ Տեղերի մեծածախիրացմամբ զբաղվող սուբյեկտներում եւ տեղատնային գործունեությունը իրականացնող լիցենզավորված սուբյեկտներում։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին խնդիրներ պատասխանատուները կամ հեռուստացույց չեն դիտում, կամ անտարբեր են մարդկային կյանքերի նկատմամբ։ Սուխումի 4-ում ոչինչ չի փոխվել, պատկան բոլոր կառույցները գերեզմանի պես լուռ են։ Մոլորակն արդեն երրորդ օրն է հեռարձակում տեսանյութը և տեղեկացնում, որ իրավիճակը գնալով սրվում է։ Հաշվի առնելով շենքի վթարայնության աստիճանը, բնակիչները վախով են ապրում, գիտակցելով, որ ամեն րոպե կարող է արտակարգ դեպք տեղի ունենալ անդառնալի հետևանքներով։ Վերջիններս գնալու տեղ չունեն, մնում է միայն բաց երկնքի տակ ապրելը։ Եվս մեկ անգամ հեռարձակում ենք տեսանյութը հույսով, որ համապատասխան կառույցները կարձագանքեն հնարավորինս շուտ։ Ի վերջո, պետք է հասկանալ, որ խոսքը մարդկային կյանքերի մասին է, ու եթե Աստված մի արած, թե ինչ-որ բան պատահի, հավանաբար կգտնվեն պաշտոնյաներ, ովքեր կոպիտ ասած, մեծ-մեծ կխոսեն, բայց հավանաբար պետք է գործել, քանի ուշ չէ։ Քանդված տանիք, փլվող պատեր, հիմնական պատեր, որոնք արդեն թեքվել են եւ հանգույցներ, որոնք կոտրված են։ Սասուխումի 4 շենքն է գտնվում է բազում թաղամասում, պատկան մարմինները ըստ բնակիչների տեղյակ են իրենց խնդրին, սակայն որքան ժամանակ է խնդիրը մնում է նույնը եւ պատասխան չեն ստանում։ Թե ինչպես է որոշվելու իրենց հետագա ճակատագիրը, բնակիչները չգիտեն, փոխարենը շատ լավ գիտեն օրեցօր ավելացող ու օրհասական դարձող խնդիրների մասին։ Շենքի առաջին, 8-րդ եւ 9-րդ հարկերը խրխլված են, այստեղ տները բնակեցված չեն, իրականում հնարավոր էլ չէ։ Տանիքը պահպանվում է երկաթ բետոնի սալիկների վրա, որոնց երկաթյա հանգույցները պոկված են, կաթոցքից էլ լավ վատ պաշտպանում են այս ու այն կողմից հավաքված եւ քարերով ամրացված ազբոհերձակարերը։ Այստեղից սած լրիվ այս հատվածը լրիվ բաց է։ Մասնավոր ինչ-որ ինչ գթել են ժողովուրդը, սենց էլ վեր մակ, էլ ինչ ասես, մի կերպ գոնե ծածկել են, որ բաց չմնա, լրիվ թափվումա ներքև, լրիվ, սա ներքևի հարկը լրիվ ծերի ծեր, ջրի մեջ գնումա, ու այնքան է թափել, որ պերեգառոտ կեքը ընկելա, հիմի պանելները արդեն, սկսվել են պանելները, սկսվել է վերընկնելը, կամաց չենք նստում։ 36 բնակարանով բազմահարկում մինչև վերջերս ապրում էր 17 ընտանիք, այսպես ասած վերջին հարվածին չդիմանալով նրանցից 3-ը ևս հեռացել են, մնացողներն էլ վերելակի, ջրի ու անգամ կոյուղագծերի բացակայության պատճառով աստիճանաբար իջնում են ավելի ցածր հարկեր, կամ էլ ձմեռային ամիսներին դառնում են այսպես ասած սեզոնային միգրանտներ։ Սա իմ տունն է, 35 տարի ես ապրել եմ այս տանը, բայց ես այս տանն էլ չեմ ապրում, քանի որ հնարավոր չի ապրել այս մի քանի տարին տակի հարևանի տանը, ապրում եմ վարձով։ Մեր երեսին ցեղ կսենք, բոմժի նման շորեր հագնենք, որ երևա իրոք մենք վթարային շենքի բնակիչ ենք, վերջապես մենք էլ ենք մարդ։ Իմ այսքան դիմումների հիման վրա խնդրում եմ, որևէ մեկը ինչի չի արձագանքում ինձ, ասիտիկին դու սուտ ես խոսում, ահա, որ խլվեց գլխիդ։ Նոյեմբերի 13-ին ուժեղ քամիներից փլվեց այս պատը, հենց այդ նույն օրը, երկու ժամ հետո եկել են, նկարել են, ոչ մի արձագանք, այսինքն վթարային շենքա թող այդ միջնապատերն է փլվի, էլի մի օր էլ որ հիմնական պատը կփլվի, բայց չէ որ մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք մեղք, այսքան մարդու մեղքը ոչ մեկի վզից դուրս չի գալու։ Շենքը շահագործման է հանձնվել 1980 թվականին, կառուցված է եղել արտեզյան ջրերի վրա, ուստի դարեստարի և հիմքերն են քանդվում և տանիքն է փլվում։ Բարձրահարկը երկրաշարժին դիմակայել է, սակայն միայն արտաքուստ, վստահեցնում են շենքի ամենահին բնակիչները։ Սուխումի 4-ը աջ կողմի վրա թեքվում է, շենքի միջին հարկերում էլ կաշահոտություն է խեղդում, պարզվում է այստեղ էլ կոյուղագիծն է պայթել, կեղտը շաբաթներ շարունակ լցվում է շենք ու մարդկանց բնակարաններ։ Եթե դուք երեք գայիք նկարեիք ամբողջ կանալիզացիան շենքի մեջով, սա հարգերով մեկ բարակ է սենց թափված, ընկել են ժողովրդով,
կանալիզացիայի կեղտը մաքրում ենք, սա ապրել է, սասկի Մոզամբիկում չեն սապրել, չենք է հալալ կեսը պախել է, ենք կեսն ենք, որ ոչ մի տեղ էլ չունենք ապրելու։ Ես ոչ մի բան չեմ ուզում, մենակ թող մեր հարգարժան վերին Ատյանի մարմինները գան, մեր տները 8-րդ հարգում ես եմ ապրում, գան իմ տանը շատ չէ, հենց այս պայմանում մի շաբաթ ապրեմ, որ ոչ ջուր ունեմ, ոչ կանալիզացիա ունեմ, գիշերն ամբողջ օրը կառավարտ ենք այս կոմենկոմ տանը, որ քնած երեխու վրա չկաթա։ Ամեն օր ստիան ջուր եմ կրում և դասիում բան չի, որ մենք սաղորը կրում ենք ու սաղ շենքի ստենում են, էլի, մենք ուզում ենք շատ նոր բնակարան, որ էլ սրանից հետո ջուր չկրենք մենք։ Շատ եմ տեսել, որ կրիսները իմ դեմով անցել են, նաև մի կարող սաղի ստաննել եղնի, մուկ կա սաղի ստաննել, օրինակ մեր տանը կա։ Աղբահանությունը կատարվում է շատ վատ, 3-4 ամիսը մի անգամ է աղբտարվում, բայց ամեն ամիս պարտադիր պետք է մուծվի, ես չեմ ուծում, ես պարզ եմ ասում, ջուրն էլ մեջով է գնում, խմելու ջուրը գնում է աղբանոցի մեջով, հացուտով մարդ ենք, այտենց բան կարելի է, անընդհատ ջուրը տրաքում է, մտնում ենք այդ աղբանոցի մեջ, սվարճիկին բերեմ, խնդրեմ, աղաչեմ, մաքրում ենք, մտնում է սվարկանում, դա ընդամենը տևում է մի քանի օր, որ ջուր ունենանք, շենքի դրսի մասը հենց գետնի տակ, գոգավորությունը գալիս է այդտեղ սարճում ու չի հասնում բնակիչին, մենք էլ այդտեղ վեր ենք ունեն վառում, ստիպած տրաքելու է, ծրտերը սկսում է ձմեռային, մենք անընդհատ ջուր չունենք, մեր ուժերով կարում ենք, բերում ենք, սվարկանում կամ մի բան անում, նորից տրաքում է, այդտեղի չվանգով միացնում ենք գոնե, վեդրոները այստեղ էս ամբողջ հայատն շարած բոլոր բնակիչներով, վեդրո կրում ենք, բարձացնում ենք վերև, լսնում, նորից փակում, շենքի տակը մետրից ավել, 2 մետրի չափ ջուր է կանգնած, քայքայվում է շենքը, այս բանը, բալկոնը մոտ մի մետր բարձրության է եղել տակը, հիմա մնացել ընդամենը 20 սանտի, շենքը նստում է, գիշերը շենքը ճռճռոց է գալիս, մտածում ենք, որ արդեն փրվեց, դա նստելու հետևանքն է, կամազ նստում է։ Վթարայնության 4-րդ աստիճանի այս շենքում խնդիրներն այնքան շատ են, որ դրանց համալիր ու անհապաղ լուծում է պետք, ընդ որում պետական մարմինների կողմից Սուխումի 4-ի բնակիչների ուժերը չեն բավականացնում բազմահարկ շենքի բոլոր խնդիրները կարգավորելու և հատկապես շենքն ամրացնելու համար։ Կյանքի և գոյատևման համար անգամ խիստ վտանգավոր պայմաններում ապրող այս մարդկանց վերջին հույսը մարում է, չէ՞ որ չես իմանա, երբ կլինի անդառնալին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մալորակ։ Հաշվեհամարներ, որոնց հնարավոր է փոխանցել գումար Տիգրան Գևորքյանին օգնելու համար, դպրոցում դանակահարված պատանուն այցելել է Հերմինեի Յավրյանը։ 2014-ի դեկտեմբերի 2-ի չարաբաստիկ օրը այլևս ջնջվել է նրա հիշողությունից։ Այդ օրը նա հիշում է որպես վերածննդի օր, չէ՞ որ հենց նույն օրը կրծքավանդակի առաջնային ձախմասի կտրած ծակած վերքով ծայրահեղ ծանր վիճակից փրկվեց Տիգրան Գևորքյանը։ Կոմայից դուրս եկավ միայն մեկ ամիս անց, մեկ տասնյակից ավելի վիրահատություններից ու հետվիրահատական բարդություններից հետո այսօր նա վերականգնողական փուլում է։ Հիմա լավ եմ, անցավ ամեմատ։ Անց տարի դե գումարս նոր է դուրս եկել, համար է գրեթե բան չեմ հիշում, նոր արդեն ամսի 6-ից դրվագներ եմ հիշում, որ ցանկում էին, տնում էին, ակնջից և լսում էին։ Ինչպես Տիգրանն, այնպես էլ ընտանիքի բոլոր մյուս անդամները, բարեկամները, հարազատները, ծանոթներն ու անգամ անծանոթները իրադարձությունից մինչև օրս սրտի թրթիրով ու աղոթքներով էին սպասում նրա ապաքինվելուն։ Աղոթքներին մանկապարտեզից էլ միանում էր ավագ եղբորորդին, հնգամյա Գառնիկը։ Այժմ նա Տիգրանի առաջին օգնականն ու ուղեկիցն է, և ինչպես ասում են, որտեղ այսքան հավատ ու աղոթք, այնտեղ հրաշքն էր։ Գլխավոր հրաշքն այսօր մեր աչքերի առջև էր, Տիգրանը հիմա խոսում է, ինքնուրույն սնվում ու տեղաշարժվում, իհարկե դեռևս ոչ լիարժեք, մտերիմների օգնությամբ, բայց կարողանում է իր առջև դրած նպատակի ու ուժեղ կամքի շնորհիվ։ Ի դեպ, Տիգրանը երազում է տնտեսագետ դառնալ։ Նրան անընդհատ հյուր են գալիս ընկերները, ամանորն էլ մտերիմների շրջապատում է անցկացրել, ի տարբերություն նախորդ տարվա տանը։ Որտեղ լավ, շատ լավ դիմավորեցի, ընտանիքս էլ միասին, ամբողջով ընտանիքս ներկար և ամենամեծ ուրախությունը դա էր, որ բոլորս անց տարի ընդեին, իսկ հիմա տանը։ Նախ ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել բոլոր այն անձնակազմից, բժիշկներից, որ մեզ հետ միասին պայքարեցին և իմ Տիգրանին հրաշքով վերադարձրեցին ինձ։
Ես շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանցից, որ մեր դժվար օրերին գտնվել են մեր կողքին, մեզ օգնել են, որովհետև առանց այդ օգնության հնարավոր չէր այդքան մեծ ծախսեր, ասեմ, մեծ ֆինանսական, այո, եւ ֆինանսական, եւ հոգեպես մեզ աջակցել են մարդիկ շատ մեծ, որովհետև այո, բավականին, եւ բոլոր ծանոթ, անծանոթ, բոլոր մարդիկ, ով իմացել էր, ով ես չգիտեմ, բարի մարդիկ իրոք կան։ Վերջին վիրահատությունը 2015 թվականի ամռանն էր, երբ հետազոտությունների նպատակով շուրջ 22 օր մայրուպորտի անցկացրին Իսրայելում։ Տղայի առողջական վիճակի ախտորոշումը վերանայվեց, նշանակեցին նոր բուժումներ, նոր դեղորայք, սկսվեց կյանքի նոր փուլ։ Իսրայելի բուժումներից հետո վերականգնողական փուլում արդեն փոփոխություններ Տիգրանի մոտ նկատեցի։ Տիգրանի մոտ սկսել ենք ամեն վերականգնողական շրջանը ամեն մի մանժունքից, ամեն մի շարժումից։ Նորածին երեխայի նման խնամքի կարիք ունի Տիգրանը, դեռևս հիմա էլ, և խնամքի, և հոգատարության, և բուժման կարիք ունի, և դեռ մենք դեռևս երկար ճանապարհ պիտի անցնենք, մեզ Իսրայելի բժիշկներն ասացին մոտ 3 տարի դեռևս վերականգնողական շրջան ունի անցնելու Տիգրանը։ Իսրայելում անցած թանկարժեք վիրահատությունից հետո այստեղ նա լողի ու ֆիտնեսի բուժական դասընթացների է մասնակցում։ Օգտագործում է նաև իսրայելցի բժիշկների նշանակած հակացնցումային դեղորայքը, տեսողությունը մասամբ վերականգնվել է, տարբերում է ստվերներն ու գույները։ Մենք հիմա գտնվում ենք սկողության ներքո այդ բժիշկների, ամեն ամիս կատարվում են հետազոտություններ, կատարվում է արյան հետազոտություն և ԷԷԳ, էլեկտրոէնցեֆալոգրաֆիա, և այդ պատասխանները մենք անընդհատ կապի մեջ ենք, ուղարկում ենք այնտեղի բժիշկներին և նրանց խորհուրդների հսկողության ներքո մնացած բուժումը շարունակում ենք։ Ես հենց հիմա հունվարին էլ պիտի ամսի 20-ից հետո նորից տանենք Էրեբունի բժշկական կենտրոն, նորից կանցկացնենք հերթական հետազոտությունը, որ պատասխան ուղարկենք Իսրայել։ Տիգրան Գևորքյանի հետագա բուժման ծախսերի համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ։ Ընտանիքին աջակցել ցանկացողները կարող են զանգահարել մոր Արմինե Ղաբուզյանի 093 26 96 44 հեռախոսահամարին։ Ընտանիքի համար կարևոր է ցանկացած չափի օգնություն։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մորորակ։ Կարճատև դադարից հետո հերթի եղանակային կանխատեսումներին է, որ ներկայացնելու է Անի Մարուկյանը, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն բարի լուրեր։Որոնք առանձնանում են իրենց նրբաճաշակությամբ և դիզայնով։ Լուսատու, այստեղ դուք կգտնեք տարբեր ինտերիերներին համապատասխան լամպեր և ջահեր։ Լուսատու, ստեղծեք ձեր ուրույն ինտերիերը մեր առանձնահատուկ ջահերով։ Լուսատու։ Հունվարի 13-ին Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 10 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է 1-ից մինչև 13 աստիճան տաքություն, Սպիտակում կդիտվի 3 աստիճան ցրտից մինչև 7 աստիճան տաքություն, Ստեփանավանում սպասվում է 1-ից մինչև 6 աստիճան, Վանաձորում կդիտվի 0-ից մինչև 11, իսկ ահա Երևանում 1-ից մինչև 6 աստիճան տաքություն։ Հունվարի 13-ին, 14-ի գիշերը, 16-ից 17-ին Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ։ 14-ի երեկոյան ժամերին և 15-ի գիշերը շրջանների մեծ մասում, 15-ից հերեկը Վայոց ձորում և Սյունիքում սպասվում են տեղումներ։ Լեռնային շրջաններում ձյուն, հովտային և նախալեռնային շրջաններում ձնախարան անձրև։ Քամին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, 13-ից 14-ի առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում, 15-ից 20 մետր վարկյան
արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 14-ի գիշերը կբարձրանա 1-ից 2 աստիճանով, 15-ից 3-ը և 16-ի գիշերը կնվազի 4-ից 5 աստիճանով, այնուհետև կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Երևանում հունվարի 13-ին 14-ի գիշերը, 15-ից 3-ը, 16-ից 17-ին սպասվում է առանձտեղումների եղանակ, 14-ի երեկոյան ժամերին և 15-ի գիշերը սպասվում է ծնախարան անձրև։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հունվարի 12-ի դրությամբ ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է Սոտք Քարվաճար ավտոճանապարհը, Փակ և Արթանյաց լեռնանցքը։ Սևան-Երևան ավտոճանապարհի Չայնի ոլորաններում Եղեգնաձոր ելփին, Վայք Զանգեր, Զանգեր-Սիսիան, Գորիս-Սիսիան 10-ից 15-րդ կիլոմետրի ավտոճանապարհների և Ջաջուրի լեռնանցքում տեղ-տեղ առկա է մեջկասառույց։ Եվ Վրաստանի դեպարտամենտի ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառմամբ բացառությամբ կցորդիչով բեռնատարների։ Վթարներից, պատահարներից, խցանումներից և արտակարգ իրավիճակներից խուսափելու նպատակով երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Ամենայն բարիք ձեզ, այսօր այսքանը, ցտեսություն։